Հայաստանի Հանրապետության տրանսպորտի, կապի և տեղեկատվական տեխնոլոգիաների նախարար Վահան Մարտիրոսյանը հերթական անակնկալ այցը կատարեց։ Այս անգամ Հյուսիսային ավտոկայարան, տեղում ծանոթանալու ավտոկայարանի շենքային պայմաններին և սպասարկման հնարավորություններին։ Առաջին աչքի ընկնում սպիտակ համարներով երթուղայինը։ Նախարարի խիստ հանձնարարականն է տրանսպորտի տեղչությունը, հետևել, որպեսզի երթուղիները սպասարկեն միայն այն տրանսպորտային միջոցները, որոնք մասնակցել են երթուղիների մրցույթներին և դեղին համարանիշներով են։ Վահան Մարտիրոսյանն ավտոկայարանի կանգարում հավաքված երթուղայինների վարորդներից հետաքրքրվում է, թե ինչ դժգոհություններ ունեն, ուղևորների սակավություն, ձմռանընթացքում սա փոխադրողների հիմնական խնդիրն է։ Մեքենաները համարյա դատարկ են դնում։ Ուրբաթ օրերին, որ ուսանողությունը հետագալի գնամարտ ունի, այդ օրերը մի քիչ Ավտոկայարանի ներկայացուցիչներն էլ ասում են, թե ուղևորների հոսքի պակասն էլ բերում է չվացուցակի խախտումների։ Փոխադրողները լիարժեք չեն իրականացնում պայմանագրով նախատեսված իրենց պարտականությունները, արդյունքում տուժում է ուղևորը։ Ինչի համար մարդը գալիս է, ասենք աշխատանքի Երևան, ինչ որ մի տեղից, ու երեկոյան պետք է գնա, երեկոյան պարզվում է, որ այդ մեքենան չի շարժվելու։ Դա ճիշտ է համարում։ Ոչ, բնականաբար ոչ։ Նախարարի մյուս հանձնարարականն է տրանսպորտային տեղչությունը, հսկողության տակ առնել ուղևորափոխադրողների չվացուցակների լիարժեք իրականացումը։ Նախարարը վստահ է, որ եթե որակյալ ծառայություն մատուցվի, ուղևորներն ավելի շատ կօգտվեն հանրային տրանսպորտից։ Ավտոկայարանում կառավարչական մակարդակի խնդիրներ ևս կան։ Տոմսարկղի աշխատակիցն է շուտ տուն գնացել կամ աշխատանքային օրը չավարտված բուժկետի դուրն է փակ։ Նախարարը հանձնարարեց նաև այս խնդիրները շտկել։ Մինչև վերջին երթուղու սպասարկումը բոլորը պիտի իրենց տեղում լինեն։ Ավտոմոբիլային տրանսպորտի մասին օրենքում փոփոխությունների նախագծի հաստատումից հետո ընթացքի մեջ է երթուղիների կանոնակարգումը։ Ավտոկայարանի ներկայացուցիչներն ասում են, շատ սպասված գործընթաց է, որի արդյունքում իրենց տնտեսության վիճակը շատ կբարելավվի։ Շրջանառությունը կմեծանա, իրենց ուժերով կկարողանան ավտոկայարանը բարեկարգել, սպասարկման որակը բարձրացնել։ Դրական տեղաշարժն արդեն շոշափելի է։ Միջազգային փոխադրումներ իրականացնող ուղերթերի մրցույթներն անցկացվել են, շուտով կկնքվեն փոխադրողների հետ պայմանագրերը։ Ավտոկայարանում գործընթացի հետ մեծ հույսեր են կապում։ Շարժը կակտիվանա, սրանից կօգտվի ոչ միայն ավտոկայարանն, այլև ինքը ուղևորը։ Երթուղային տաքսի կամ ավտոբուս նստելիս համոզված կլինի, որ մեքենան սարքին է, վարորդն առողջ։ Ավտոկայարանի տարածքում է գործում նաև մինչև այժմ ոչ կանոնավոր միջազգային փոխադրումներ իրականացնող խոշոր ընկերություններից մեկը։ Նրանք էլ գոհեն օրենքի փոփոխություններից, շատ շուտով կանոնավոր փոխադրող կդառնան։ Սրանով ուղևորափոխադրումների հետ կապված իրենց խնդիրները կլուծվեն։ Խոստանում են տոմսերի ձեռքբերման իրենց էլեկտրոնային համակարգն էլ տրամադրել ավտոկայարանին։ Հայաստանի Հանրապետության տրանսպորտի, կապի և տեղեկատվական տեխնոլոգիաների նախարարության լրատվական ծառայություն։